Բարև ձեզ, շատ կարևոր թեմայից եմ ուզում խոսել, այսօրվա զարգացումների հետ կապված։ Λοιπόν, բարև ձեզ, ողջույններս, մերսի որ միանում եք, գիտեմ որ լայվերը շատ են, երկար են, բայց պատմությունը ցույց կտա, որ ուրիշ կերպ հնարավոր չէր։ Այսօր շատ կարևոր օր է, որովհետև այսօր հանդիպում են կամ շարունակում են բանակցել Մամեդյարովը եւ Մնացականյանը, եւ արդեն շատ հետաքրքիր այսպես ազդակներ եմ տեսնում, որոնցից կարելի է ենթադրել, թե այս հեքիաթը ոնց է շարունակվելու։ Մինչև նամակից բուն թեմային անցնելը, սակայն ուզում եմ առիթից օգտվել, շնորհավորել Հայաստանի Հանրապետության 3-րդ նախագահի, Արցախի հերոս, Արցախը ազատագրած, քանիցս ազատագրած Սերժ Սարգսյանին, բարի տարեդարձ, ինչպես նաև շատ բարի տարեդարձ եմ մաղթում իմ շատ սիրելի Կարմեն Ինդարցյան։ Ես ուզում եմ, որ ձեր ծննդյան օրը դառնա շրջադարձային, այսօրվա առումով, մեր ընդդիմության միաբանվածության առումով, որին կանդրադառնամ։ Հիմա հետևյալն եմ ուզում ձեզ հետ կիսվել։ Առավոտյան լուրերին հետևում եմ, կարդում եմ, ճանապարհաքարտեզը Իսրայելի Պաղեստինի միջև սահմանի, որը Թրամփի ամբողջ վարչակազմը իգործ դրած արդեն 2 տարի է փորձում սահմանին, եւ դրա համար դուրս եկան Իրանի հետ միջուկային համաձայնագրից, դրա համար ամբողջ աշխարհը իրար խառնեցին, Արցախը եւ Հայաստանը եւս իրար խառնեցին այդ ծրագրի շրջանակներում, դրա համար այս ամեն ինչը մեր հետ կատարվում։ Բազում անգամներ եմ անդրադարձել եւ ասացի, որ կուլմինացիային ենք հասնելու հուլիսի 1-ին, 2-ին, եւ որ այդ ճանապարհաքարտեզը արդեն իսկ որոշված է եւ Ամերիկայի Միացյալ Նահանգները անցնում են արդեն բավականին հարձակողական բաց դրամադրվածության իրենց ախտանիշները ցույց տալով, որ այս ամենը կատարվում է Տրամփի իշխանության գալու ամենաառաջին խնդիրը լուծելու համար, այսինքն Չինաստանի դեմ պայքարի համար եւ Մերձավոր Արևելքում պետքա կոծկեն ամեն ինչ, Կովկասում եւս պետքա կոծկեն ամեն ինչ։ Պաղեստինյան խնդիր, Արցախյան հիմնախնդիր չպետք է լինի, այդպեսին է տեսլականն է, այդ չնշանակում, որ պետք է ունեցած չունեցածները, զենքերը դանեք շարեք այտենց դուշմանի դեմը, ասեք, որ օքեյ ասախ։ Բոլոր կողմերից պատին սեղմված Պաղեստինի authorities, ինչպես է հայերեն, Պաղեստինյան իշխանությունները շարունակաբար ոչ են ասել դարի գործարք կոչվածին, 2 տարի է։ Չեն մասնակցել որևէ կերպ դարի գործարքի բանակցություններին, որտեղ մասնակցել են թուրքեր, արաբներ, չինացիները, ռուսները մասնակցել են այսպես silent որպես, որպես լուր ներկայացուցիչներ իրանց մեծ պետությունների շահերին, այսինքն ուղղակի այդպես դիտարկողի կարգավիճակ են ունեցել։ 50 միլիարդ դոլար են խոստացել պաղեստինցիներին, որ եթե դուք համաձայն եք այս ծրագրին, առաջինը ձեր զորքերը հետ քաշեք, երկրորդը մեր նշած սահմանների շուրջ համակեցության պայմաններում ապրեք հրեաների հետ, այնպես ինչպես մենք ենք ձեզ թելադրում, 4 տարի իրար հետ ապրելուց հետո կթողնենք հանրաքվե անեք, որ ձեր կարգավիճակը որոշեք, այսինքն կարգավիճակի խնդիրը cancel են արել, այդպիսի բան Պաղեստինյան խնդրում նույնիսկ չի եղել։ Մենք Արցախյանի համար ենք խոսում։ Պաղեստինյան խնդիրը միշտ եղել է երկու պետություն լուծման բանաձև, բոլոր բանակցություններում, բոլոր շրջադարձային էտապներում։ Սա առաջին դեպքն է, երբ որ Պաղեստինը պետքա պետություն չլինի։ Դա առաջնային չի համարվում։ Եվ նաև սա այս նույն ֆորմուլայով Արցախին վերաբերեցին իրենք։ Եվ ասում են այդ 4 տարվա մեջ որ ձեզ խելոք պահեք, 50 միլիարդ կթքենք վրեքները ենթակառուցվածքային ծրագրից կուլտուրական չեմ խոսալու, կատաղած եմ։ Միշտ եմ կատաղած, որտեղ այսպես բաներ է կատարվում Արցախի շուրջ։ Ու այսօր այդ Պաղեստինը, որ խեղդվել է, 50 միլիարդին ասել է չէ, մի հոգի, մի հատ պաղեստինցի գործարար, որ իր սաղ միլիարդների համար ազգուտակով գլխով իրա, չգիտեմ, պոճկեքով ու գոտկատեղից ներքևով պարտական է Սաուդական Արաբիային, ինքն է մասնակցել ու հենց եկե մտել է Պաղեստին իջել է, ասել են հարկերը չվճարելու համար տանում են քեզ բանտարկենք ու տանը ծեծել են։
Ու այդ Պաղեստինը, որ այսօր դիվանագիտորեն սաղ կողմերից պատին է սեղմված ու կարող է Իրանը չկարողանա Իրան հասնի օգնի։ Ու ոչ մի բան, այդ 50 միլիարդին հերիք չի չեն ասել։ Հələ մի հատ էլ ասում են զենքերը վայր չենք դնելու, մինչև վերջին զենքը կռվելու, մինչև վերջին քարը կռվելու ենք։ Պոմպեոն զանգում է այդ Պաղեստինի ղեկավար Մահմուդ Աբբասին, Մահմուդ Աբբասը չի վերցնում հեռախոսը։ Հա? Այսօր զանգում է Պոմպեոն այդ Պաղեստինի ղեկավարին, Պոմպեոն է զանգում Իրան։ Որտեվ ճանապարհակարգը իրանք իր ախպեր Բենյայի հետ որոշել են։ Որ ասի գիտես ինչ կա, գալիս ենք ախպեր, ուզես չուզես գալիս ենք վերցնենք ձեր հողերը մեր ասացի պես։ Wild Wild West։ Ու չի պատասխանում հեռախոսը։ Ու իրանք, եթե այդ Անտերբենյան հելավո ասեց, որ այս սաղ մերն է, այս հողն իմն է, այս ծառն իմն է, այս քարն իմն է, այսով այս Մարկո Կուեսյանն են, Պաղեստինցին ասել է ում ես կկվի բուն անվանում, այ անասուն։ Մեր սաղ զենքերը, սաղ վերցնում ենք մենք, անցնում ենք ամբողջ ազգով, դառնում ենք մեծ պարտիզանական ջոկա, չգիտեմ, ահաբեկչական, չգիտեմ ինչ, ազատագրական շարժում, ինչքան Պաղեստինցի կա, ասում եմ մեռնելով են գնալու։ Եկեք մի անգամից մեզ սպանեք, մեզ պետք չի։ 4 տարվա ֆլիրտը այդ սիրավեպը բռնաբարությունից առաջ, մեզ պետք չի, բռնաբարողի ֆլիրտը համով չի։ Հարգելի Հայաստանի Հանրապետության ԱԳՆ-ը։ Ես գիտեմ, որ խուճուճի բփրեժներ հանուն խաղաղությանը ձեր ուղեղները կերել է, ու դրա համար դուք այտենց weird flirt-ի մեջ եք ընկած։ Բայց ես դες ասում եմ այսօր առավոտը այդ է եղել։ Սրան զուգահեռ այսպես նորություն է գալիս։ Պոմպեոյի օգնականի տեղակալի լիազորությունների ժամանակավոր կատարողը հեռախոսազանգ ունեցել Զոհրաբ Մնացականյանի հետ։ Զանգել են էլի Մամեդյարովի հետ բազարից առաջ մեծ շուրուբները ձգեն։ Շպագատ ժպիտի։ Ինչ ես պատասխանում այդ անտեր հեռախոսը։ Կասիերժ չկա ներքևը։ Մի հատ այդ լակոտներին բերեք, ձեր կասիերժները անգլերեն կիմանան, գոնե Նիկոլ Իսլավ անգլերեն խոսացող կլինեն։ Դուք вообще արժանապատվություն ունեք, այս մակարդակի որևէ անգամ երբևէ մեր հետ շփված կան։ Այդ սաղ փողոց փակած թավիշ անասուն հայվաններից ես հարց եմ տալիս։ Այդ որ ասում եք նախկիններ, այդ նույն Էդմոն Մանրուքյանը, այդ անասունը, որ դու նախկիններ ես խոսում, այդ որ մի նախկինի ժամանակը, այն որ սենց չգիտեմ, էլի պետդեպի պատվալներում վերընկած մի հատ number 2-ի չորացած կտոր անասուն մեր թվարկությունից առաջ, որ քաքի տեղ դնող չկա։ I'm not gonna speak politely։ Որ քեզ զանգի քո մեր երկրի ԱԳՆ-ին զանգի, ու նախարարը պատասխանի այդ հեռախոսը զանգին հերիք չես էլ պատկերացնում ինքը ինչ սիրուն ժպիտներ է, էլի փոխանցել, որ հեռախոս չերես հեռախոս լսելի եւ տեսանելի լինի այդ ժպիտը, որ պատրաստ ենք մեզ հետևից այն բանից անեք, հա։ Նիկոլի ասաց ինչ որ դիրքի մեջ մտնեք։ Ում անունից եք այդ դիրքի մեջ մտնում, անասուններ, մի գնացեք вообще քննարկման։ Դրա փոխարեն 3 երեկոյան ԵԱՀԿ համանախագահողների մակարդակով ձյաձերը հավաքվել են, զրիցել են Մամեդյարովի հետ։ Ու Մամեդյարովը իշկա չկա, այսեն շարելը մեր ազգի ճակատին։ Մեզ էս կարճամ, որովհետև չասեք ինչի է երկար էս աղջիկը լայվերը, բա ոնց է լինի, բաս էս բանը կարճ կլինի։ Эльмар Мамедьяров поднял вопрос незаконной деятельности, осуществляемой Арменией, включая строительство незаконных поселений и реализацию инфраструктурных проектов на оккупированных территориях Азербайджана. То есть я ничего Израиля անում Պաղեստինում, բայց Պոմպեոն ընկած Աբասի ոտերն է պատճում, այդ հեռախոսս պատասխանի։ Չի ամաչում ձեր հպարտ նոր Հայաստանը, որ մի հատ պատվալային սուշիստվո է խոսում ձեր նախարարի հետ։ Ու ձեր կոկոլի number 2-ի տեղ դնող դաժե չկա, դաժե number 2-ն ավելի հարգված է այդ պետդեպում, քան է ձեր ախմախ աննասուն կոկոլը։ Ես այսպես բաներից չեմ կարում քնեմ, ես այս բաներից չեմ կարող նորմալ խոսամ, ես չեմ կարող ընդունեմ, որ Հայաստանի Հանրապետությունում կան մտավորականներ, որոնք մտածում են ազգի ապագայի մասին, որտեղ ես եք դուք, որտեղ այս բաներին չեք հետևում, դուք չեք հասկանում, որ մտավորականություն դառնալու համար նախ պետք է երկիրը անվտանգության պաշտպանության առումներով ամրոցը ասես մի հատ սարքել, որ այդ ամրոցի պատերի տակ շվակ ունենաք, ձեր սազանդարությամբ զբաղվեք ու սերենավներ երկեք, սրաները խալխի կնանիքին, հիմարներ։
Մեր զորակի հետ ով է սենց OIC-ին այսենց խոսացել է բանի հետ, ԵԱՀԿ-ն այսենց OBS-ին խոսացել է Անտերշան հետ։ Մեր Անտերշան հետ խոսացող եղել է։ Դուք ով եք, որ իմ երկրի արտգործ նախարարության գերատեսչությունը Անտերշանանոցի ենթարկիք։ Դուք ով եք, դուք ում հայվաններն եք։ Ձյաձերը պրծել են երկրում։ Թե ձյաձերին պետքա սաղին տանել բանտարկել ու այսօրվա օրով անպայման դատավարություն պետքա լինի, որտեղ Ռոբերտ Քոչարյանը դատարանում ինչ-որ բան է տալիս, ամեն անգամ։ Ինչ էս թավիշ հայվան անասունները եկել են իշխանության, ամեն օր որ իրանք Թուրքի հետ պետք է դայաղլնեն, պետքա այդ օրը մեր էկրաններից երևա որ Քոչարյանը ինչ-որ դատարանում է, կամ Սերժ Սարգսյանին ինչ-որ անդոն է ինչ-որ սենց էլի իր արևին սպառնում, միշիկա հոլովում։ Կամ մանվելի նկարը նսեմացնող, ասենք հայկական ժամանակի շապիկին է հայտնվում։ Այս ամեն անգամ ես գնու տակից պարկում եք ու ասում եք, որ դա է խաղաղասիրության ճանապարհը։ Խաղաղասիրությունը ո՞րն է, գալիս են քեզ բռնաբարեն, դու սենց սապրատիվլենիա չես տալի, դու հաճույք ստանաս։ Ես քեզ իրավունք տվել եմ, որ դու իմ անունից գնաս ես կամավոր բռնաբարվես։ Ունեք դուք այդ իրավունքը։ Արցախին, Սփյուռքին, Հայաստանին հարցրել եք։ Թույլա տրված է։ Сопредседатели подчеркнули важность установления прямых контактов между министром иностранных дел двух стран при первой же возможности. Помимо этого, завтра, 30 июня, состоится встреча министров иностранных дел, бла-бла-бла. ОБС-ն որ խոսում է Սաննասունի հետ։ Okay, Մամեդյարովի հետ, Մամեդյարով սաղ սիրուն հանում շարում է, իրանք վերցրեցին մեր հողերը, իրանք չգիտեմ մեզ արեցին են արեցին, ու այս նույն OBS-ն, որ իբր թե սենց գովում մովում է, Անալեպտո, ուզում եմ ձեզ մեծ սիրուն բան կարդամ։ Այս նույն ԵԱՀԿ-ն Ադրբեջանին այսպես նստում է թութունի պես լսում է, հետո պետ դեպից գալիս է այդ զանգը, հիմա այս նույն OS-ին։ Մի հատ լսեք, այս նույն ԵԱՀԿ-ն Հայաստանի համար ինչ է ասում։ Մի հատ որ իմանաք ու Քյարաուզի թեմային անդրադառնանք։ Այսօր առավոտը Երեկիրիկունը տենց թութունի պես նստում է Մամեդյարովը լսում, այսօր ասում է В Армении сформирована платформа и новые возможности, необходимые для проведения успешной реформы в сфере безопасности и демократических преобразований. Об этом в ходе Facebook-вебинара на тему реформы сферы безопасности и эффективное управление при участии ОБСЕ 30 июня заявил руководитель рабочей группы ОБСЕ Инит Милен. По ее словам, важно, чтобы эта площадка включала в себя представителей широкой общественности. Սառասնյակին Որ ինչի համար որ ասում են որ Սառասնյակին, вообще Սորոսին, բերել լցել են մեր կյանք, որ այս թավշետրոյական հայվան անասուններին բերեն իշխանության, հիմա են ասում որ տիպը իրանք մեր ազգային անվտանգության ծառայության ռեֆորմով են զբաղվելու։ Երեք Մամեդյարովի հետ խոսացած ԵԱՀԿ համանախագահողները, որ սաղ իրանց օֆշորային բազարները գիտեն, սաղ իրանց անասունությունները գիտեն, ամեն ինչը գիտեն։ Գիտեմ, որ կոռումպացված, դիկտատորական, օպոզիցիա ճնշող, մարդու իրավունք ճնշող, ազգային փոքրամասնություն ճնշող եւ այլն, բայց ինչպես երեք էր իսրայելցի փորձանքագետը Բաքվից մեզ սպառնում, հիմա ուժն է ծնում իրավունք, հիմա ուժն է մոդա, ով որ ուժ ցույց չի տալիս, ասում ես խաղաղասեր բփրեջ անտեր հայվան եմ, եկեք ու ինձ ունեցեք այնտեղից, գալիս են ու ունենում են այնտեղից։ Դու ոնց ուզում ես դրանը դիլ կարաս դրանց խաղաղասիրություն, ես դրան դնում պետական դավաճանություն։ Այս է կատարվել։ Ու սենց իրանք մեզ հեքիաթ են պատմում, հա մեր կողմից էլ Անդոնն մասնակցել դրան։ Իջել վաղ գտա կամձի ձնծաղիկ ու չգիտեմ ինչ ուղարկելու, մի հատ էս բուտմատ ուղարկելու, լավ էլի, մեսեջ մի ուղարկեք, լայվ եմ անում։ Ձյաձեր ինչի վերաբերվում, այդտեղ մի երկու հատ տենց կային, որ առավոտը դոբրե ուտր, իրիկունը դոբրի վեճեր են գրում։ Սաղ լավ է, լայվս նայեք ու տարածեք։ Ովքեր են մասնակցում, Արմենը Գրիգորյան, Transparency International-ի բաներով անցած, անդեղի բարդելներով անցած, մեկ էլ Անդոնչիկը Քոչարյան։ Լևոն Տեր-Պետրոսյանի ջեբի շուն հայվան անասունը։ Դուք նորմալ չեք։ Այդ ազգը, որը ազգի դավաճաններին բերում իրան եսի ինչի տեղ է դնում, եսի ինչա սարքում, ինքը իրավունք չունի գոյությունը պահպանելու այս տարածաշրջանում։ Մեզ գովում են, որ մենք մեր ազգային անվտանգության ծառայությունը Բակատին Շինայով տալիս սատկացնում ենք։ Թուրքին, դիկտատոր Ադրբեջանին, օֆշորիզացված, չգիտեմ ինչ եղած, պաչոտ են տալիս։ Այս ամեն ինչը բանակցային գործընթացի նախանիշեր են։ Հասկանում եք, ձեզ ոնց կվերաբերեն, ինչ մակարդակի վրա ձեր առջև դուռ կբացեն կամ դուռ կփակեն, ինչ մակարդակի վրա ձեր հետ կշփվեն, այդ մակարդակի էլ իրանք ձեր դիրքը կկանխորոշեն բանակցությունների սեղանի շուրջ։ Ես ուզում եմ հասկանամ, ինչի է իմ ԱԳՆ-ն
պատասխանում այդպես դիշովիզնա են, էլի, ինչ եք այդպես էժանանում, ձեզ ով է իրավունք տվել մեր անունից։ Մեր անունից ձեզ դիշովի քայլեր անեք։ Ու սրա մասին ինչքան ուզում ես ստատուս գրի, սրա մասին ինչ ուզում ես բոլոր նախանշանները բացատրի բանակցային գործընթացի ինչը, այն ինչը, միակ իրանց պատասխանը այն է, որ դուրս գան ու ասենք ինձ անուն դնեն։ Այդ որը մի ասածից մեջ սխալ բան կա։ Այսօր երեկոյան կամ վաղը համանախագահները պրիչոմ հայտարարություն են անելու, ու մենք իմանալու ենք, թե մեզ կակ զայմելի է, էլի։ Ինչ են մեր ազգային անվտանգությանը կպնում ԵԱՀԿ-ից, հա? Մտածել եք դրա մասին։ Որտեվ ընդեղ են նստած այն սպաները, ընդեղ են նստած այն մարդիկ, որոնք հասկանում են ինչա կատարվում, ու ընդեղից են սպասում, որ սովորական բան է։ Սպասում են, որ ընդեղի ժողովուրդը չդիմանա ու հելնի այս հայվան անասունին թախտից գցի։ Դրա համար ընդ քյարաուզ են մցրել, քյարաուզությամբ են զբաղված։ Հիմա ես անդրադառնամ մարդկանց, ովքեր գրում են, պետք չի լավատես լինել, ընդդիմությունը չի միաբանվում, այս ինչ բան է լավատեսությունը, ես չեմ կիսում այդ լավատեսությունը, իրանք շատ կիսվելիք առնելիք ունեն այս կոմենկոմ։ Նախ ես ընդդիմության միանալու ցանկացած ազդակ, երբ որ կիսվում եմ կամ խոսում եմ դրա մասին, դա նրանից չի, որ ես լավատես եմ, ռոմանտիկ եմ, ինչ որ երազական ու վարդագույն ակնոցներով եմ նայում աշխարհին, վարդագույն չի ակնոցներս։ Ես միաբանվածության մասին խոսում եմ, որովհետև ուրիշ լուծում չկա ուրիշ ելք։ Տրամաբանական առումով էլ, երազական առումով էլ, ուղիղ ձախ կիսագնդի պերսպեկտիվայից էլ, աջ կիսագնդի պերսպեկտիվայից է, ուրիշ ձև չկա։ Ու այդ կոնսենսուս -1 նշանակում է բոլոր Արցախի հող չհանձնողները, այսինքն մարդիկ, ում պետքա Պոմպեոն զանգի ու մենք չպատասխանենք, մինուս շպագատ ժպիտով գործող այն գործիչները, որոնք վազելով պատասխանում են այս երևույթին։ 29 июня министр иностранных дел Армении Зограф Нацаканян провел телефонный разговор с исполняющим обязанности заместителя помощника госсекретаря США по делам Европы и Евразии Филиппом Рикером. Мы говорим о Рикере анонимно, эли? Ինձ պետք են դյաջեր, ում Պոմպեոն զանգում են, չեմ պատասխանում, ասում են че վերջին փամփուշտը կռվելու ենք։ Ու այդ դյաջը Սերժ Սարգսյանն է, այդ դյաջը Ռոբերտ Քոչարյանն է, այդ դյաջը իմ գեներալներն են։ Սեյրան Օհանյանն է, Խաչատուրովն է, Մնացականյանն է Լևոն, Արշավիր Ղարամյանն է, Վիտալի Բալասանյանն է։ Թվարկեմ, թե սաղդ գիտեք։ Հիմա հասկանում եք ինչա կատարվում, թե ձեզ ապացույցներ ա պետք։ Ես ձեզ ապացուցեմ, որ սենց չի նենց, հա։ Հասկանում եք, որ ես երազանքներս չեմ կիսում, երբ որ ասում եմ, որ ընդդիմությունը պետք է միաբանվի։ Հարգելի ընդդիմություն ջան, բացի Արցախի հիմնախնդրից ու բացի կովիդի այս խայտարակ դիտավորյալ ճիրաններում մեզ սպանելուց, ուրիշ օրվա խնդիր չի կարող լինել քննարկման առարկա ձեր հանդիպումներում։ Դուք չեք կարող կանխորոշել, թե ձեզնից ով է դյադերի դյադը, թե ձեզնից ով է շատ ավելի կարևորը։ Դուք ձեր ճամբարների ժողովրդին, այն վերևի էշելոններից մինչև ամենաներքևի էշելոններ, ասեք, որ հարևան ընդդիմադիրների դեմ հաչոցներ չտարածեն։ Ասենք ամեն օր չելնեն, ասեն, բայց խի Սերժ Սարգսյանը թողեց, որ ասենք Նիկոլեգա իշխանության ու չգիտեմ ինչ։ Ես 100 անգամ բացատրել եմ, խնդրում եմ այդ բացատրությունները փոխանցել ձեր ամենաներքևի էշելոններին, որ իրանք հասկանան, որ այն լիդերը, ով որ գունավոր հեղափոխության տրոյական ձիու դեմ կհելնի արուն կթափի, ինքը դառնում է persona non grata, ինքը պիտակավորվում է որպես դիկտատոր, որը պետքա քշվի երկրից դուրս, որը պետք է փախնի, որպեսզի իրանք շատ ավելի հանգիստ գան ու մտնեն Արցախ։ Սերժ Սարգսյանը դա չի արել, որպեսզի կանգնի այսօրվա օրով ու ասի Ղարաբաղը երբեք չի լինելու Ադրբեջանի կազմում։ Որ դուրս գա ու ասի Ղարաբաղը երբեք չի լինելու Ադրբեջանի կազմում։ Այդ նախադասությունը ասելու համար դու ամեն ինչ կզոհաբերես։ Անտուփ միջև այս շարլատան աննասունի նայեզդը, որի իշխանության գալու նպաստել եք դուք։ Ընդդիմադիրներով ներ խորհրդարանական, որոշ արտախորհրդարանական ընդդիմություններ։ Խելքներդ գլուխներդ հավաքեք ու ոչ թե իմ այս սպասիլին, որ պետքա միաբանվել, նայեք, որտեղ ես ռոմանտիկ եմ։ Ռոմանտիկ կլնե, տես ձեր շարքերը երևի ընկած կլնե, տես բազար բլախների մեջ։ Ռոմանտիկ չեմ, ես շատ իրատես եմ։ Ես գիտեմ դուք ինչ մատերիալից եք սարքած։ Բայց ես գիտեմ, որ դուք հող հանձնող չեք։ Եկեք այդ ձեր փիս մատերիալները միան գցեք։ Այդ հող չհանձնողի իմունիտետը դրեն կան ու մտածելակերպը միացրեք։ Ու միացեք հենց այսօր։ Հենց այսօր։
Ես շատ մեծ սպասելիքներ ունեմ ամբողջ ընդդիմադիր դաշտից, որովհետև ուրիշ լուծում չկա։ Այս սիտուացիայում պրոստը ուրիշ ելք չկա։ Խոչուբեյցը դուք սենց մոտեցեք այս խնդրին, ընդդից մոտեցեք, ընդդեղից մոտեցեք։ Դուք իրար պարսավելով, իրար վրա ցեղ շպրտելով, 10-20 տարի առաջվա ախմաղ բազարներ հիշելով, ոչ մի բանի չեք հասնելու։ Սա միտումնավոր դեպի մեծ բառակտում տարած խաղ է եղել։ Իսկ Պաղեստինում շատ ավելի մեծ բառակտումներ կան բոլոր քաղաքական ուժերի, բոլոր բիզնես էլիտայի ներկայացուցիչների միջև։ Ձեզնից ավելի ազիզ միլիարդատեր տղեկ ունեն Պաղեստինցիք Սփյուռքում էլ երկրի ներսում էլ։ Ձեզնից ավելի ազիզ տղեկ ունեն, որ կռված են ու իշխանության շարքերում են։ Ունդեղ տարածված է այս բառակտումը նաև կրոնական հողի վրա, շիիտների են բաժանված, սուննիների են բաժանված, կաթոլիկ արաբների, ուղղափառ արաբների։ Կան պաղեստինցիներ, որ ուղղակի ահաբեկչական խմբերի հետ են համագործակցում, կա որ մենակ Հեզբոլայի հետ են ուզում կռվեն, ձեզնից շատ ավելի խորը պառակտումներ ունեցող ազգ են, արա մի թասիբ ունեցեք, արա, սենց վախտերը ձերիչս գոյատևման բնազդը չի ասում, լի մի միացեք հլը, ու չեք ջոգում, որ երկիր չրնից ձեզ սաղ բազարները փոզմիշ են ելնելու, դուք առանց ոչ մի բան եք դուզ գալու, եթե դաժե աթորն է ձեր նպատակ, դուք ջոգում եք, որ դեպի աթոր ձեր ճանապարհը չերես Արցախի հող չանձնելն է։ Դուք չեք ջոգել այս ճշմարտությունը։ Ուսեմ մաթեմատիկական ճշգրտության ճշմարտությունը։ Սա բազար չի։ Արցախի հիմնահարցը Ստալինգրադն է։ Այդ ասել է Հրեր Մարուխյանը։ Ու Հրեր Մարուխյանից ազիզ տղա էլ չեք դուք, ոչ մեկը։ Որտեվ հասկացել է ինչ է ասում։ Չի ասել հոգեհուզական մակարդակի վրա։ Դրա համար ԼՏՊ-ն տակն է արել, մինչև հիմա այդ նույն պամպերսով հոտած ման է գալի, հա։ Մարուխյանի ասածից տակը լցրած, այդպես ման է գալի պիզանտերը։ Նստել են չէ բա այս մեկը, չէ բա այն մեկը, մենք այս կողմին ենք հարում, ինչի Սերժը սրան բերեց, ինչի նրան, ես Սերժը սաղիդ բերել, արա, սաղդ հղիեք իրանից, են էլ սենց օրով, որ մենք սա պետք է քննարկելուց ելնենք, էլի տենում եմ, խմբերում ատենց բացում են, ոչ մեկը, ընդդիմադիր ելնեք, թե դիմադիր ելնեք, թե գրողուց սև ջանդամ ելնեք, հենց որ կհելնեք ու նախկիներից ինչ-որ բան կհոլովեք, ու ապրիլյանը կտանեք, Անդոնի ճանապարհով, տիպը ապրիլյանի քննիչ հանձնաժողով ու չգիտեմ ինչ։ Իմացեք, որ ոչ թե ձեզ 50 միլիարդն է առաջարկել, արա կակոնի բուց ինչքան չեմ սխալվում 15 միլիոն են ասել, ինչ են ասել։ Ինչ են ասել չոքերները թուլացել է Արցախում, հա։ Ես գիտեմ որ խոճուճը բազարի քուչի լակոտ լոբի մակրողեշի հայվան, հա, տենց մի 10 միլիոն լսում է, տակն է լսնում։ Դուք անց ազգ պետք է ելնեք, արա, որ ձեզ 50 միլիարդան ասես չէ։ Այդքան արժանապատվություն պետք է ունենաս, ու դες 10 տարին մեկ ոչ թե ասես 1 միլիարդ է ավելացնել, հետևից մի հատ է 0 ավելացնել, էլի ասես չէ։ Որտեվ անկախությունը դա մի բան է, որ գին չունի, արա, անգին է դա, այդ ամենաանգին բանն է, որ կարաս ունենաս։ Այդքան չեք ջոգում ես, այս պետք է բացատրվի խոսքին։ Դուք այսօր սրա մասին պետք է խոսեք, ոնց թե Яко նստում ասեն սիրուն խոսում է Մամեդյարովի հետ բան, типа են, о, они оккупировали наши исконно азербайджанские исторические земли. То կուտիրում մեր ես, կեզ оккупировать կանեմ այդ քթանցքները, դա յանն ասում, մեջը խոսի լապ կլստեմ կսատ կես։ Կոռումպացված իշխանության հետ նստում ես սպայչոտնի հանդիպում, ասել լակոտ հայվանի հետ, տիպա, օ, ողջունում ենք ազգային անվտանգության ծառայությունում կատարվող բարեփոխումները։ Բակը ողջունում, բա ինչ կանեն։ Զայմելի, առանց վազելին, առանց ոչ մի բան, 2 տարի եմ բանից արեցի, ժողովուրդը մեռնում է, հիվանդացած ընկած է, հիվանդանոցներում կոյկեկը միջանցքներում շարած է, մարդը վախում է вообще զանգի գնա, հա։ Սոված են, այսօր Անդոնը պլամենի ռեչ ասեն ստալի, տիպ այդ բայղուշներն են ասում, որ ժողովուրդը էսե սովածանալ է, ինչ բայղուշ հայվան 90-ականների չես տեսել, անասուն, հա, 90-ականների սովի համահեղինակներից մեկը դու չէր, թե մեկ չգիտենք 90-ականները ոնց են գալի, որ նման անասունը, որ հայտնվում է պարլամենտում, չգիտենք դրա հաջորդ սերիան ինչ է, դրա հաջորդ սերիան սովամահությունն, արտագաղթն ու պատերազմն է, ձեզ ուրիշ խեր չի եղել, ինչ մի ելել ես, Միքայել Մինասյանն է մեղավոր, որ տենց բան է ասում, հա, թե խապվեց ժողովուրդն է մեղավոր, որ նման անասունի բերեք գցել է ազգային ժողով, ու մենք պետք է տիպա տենց հարգանքով խոսանք, որտեղ իրենք իշխանություն են, իրանք լեգիտիմ ձևով եկած, ինչ լեգիտիմ, արա։ Կոնկրետ դրած ազգը բռնաբարում են, պետության սաղ կոնցեպտները բռնաբարում են, եկե մտել են կակոնի բույց Անդոն, ինչ խոսում է ազգային անվտանգության ծառայության բարեփոխումների մասին, ու այս OS-ի խայտարակությունը, հա? BDSM-ի մտել հետո ու enjoy անում։ Ախպեր ջան, դու քո կայֆերը սրանից են, չի նշանակում որ մենք մնացածս ենք սենց, էլի արժանապատվություններս թողել ենք, այդ բարդելի ապրանքներ։ Այն յանիցի Ալենին են առավոտից միացրել, որ այս Արցախյան հիմնախնդրից չխոսանք։ Ալենը ընկած քուչեկը, Ալենի զոքանչ, մա տիրություն էր այս հայվանան ասունին։
Որտեվ ես գիտեմ որ դու սվաղվում ես սաղ ընդդիմադիր կանալները, որտեվ գիտես որ ընդդիմադիրները այս սրանց ծալելու են գցեն չասեն որտեղ երանքը։ Ու դու ուզում ես ոտի տակ ապահովես, ոտի տեղ ապահովես, աղջիկը ծովաս չմեռնի, հետո չէ՞։ Փեսետելի իշխանությանը գա քսմսրի, որ մենակ ոնց որ ինքը գիտի, գա լղոզի, որ մատ ոտի տեղ անի։ Դե ասա դու մի հատ էլ sense մի հատ իզալենտա բան այդ ձեր տունը այդ որտեղ Նիկոլը թաքնվում էր այտենց մի տարի էս կոմեն կոմ արժանապատվորեն, հա, իրական գա ասած։ Մի հատ իզալենտով, այսպես փակցրուերեսի նոր ազգային ժողով ճամփի։ Դա ի եզությունները դուս տալի։ Եթե բոլորս էլ հիվանդ լինեն կորոնավիրուսով, երկրի համար կարևոր քվեարկության ժամանակ բոլորս կգային ազգային ժողով։ Որն է կարևորը այլանդակի շուն։ Հրայր Թովմասյանը չլինի այնտեղ սահմանադրական դատարանում, Արցախը հանձնάει, կդեմ այդ գանդոն նստած լինի ստորագրի, այտենց պետք է, սենց գանդոն չասեն, կուլտուրական խոսքերով խոսան։ Բա Լազարոտեի համար չես քվեարկեր, բա գանդոնը, գանդոնությունը բան չէ։ Որ մի սահմանադրական դատարանի դատավոր Ալվինա Գյուլումյանը, Արևիկ Պետրոսյանը, Հրայր Թովմասյանը, իրացից որ ձյաձը։ Որ ձյաձը կստորագրի այտենց եզի հայվանություն։ Մենակ Վահիկ Գրիգորյան, մեկ էլ ինչ որտեղ որ բերում եք Ջանգիրյան, չգիտեմ ինչ, հա? Ազգին բանից անելով, նաև լեգիտիմ ձևերով ուզում եք այդ եղած բանը անվանեք իր անունով։ Մեզ սաղից այն բանից են արել ու շարունակում են անել, ու մենք նստած ենք։ Ընդդիմությունը մտածում է հələ, ինչի է մտածում։ Ով ավելի կարևոր, ով դյադյա, ով ավելի, ես առաջինն եմ, ես այսինչն եմ, ես այնինչն եմ, ոչ մի բան չեք։ Կռված դյադերը ունեն առաջնայնություն։ Սաղ կռված դյադերի կարծիքը Արցախի առումով առաջնայնություն ունի մնացած սաղիտ բազարներից։ Ինչ տարի, ինչ թվի, ես իմ քանի տարեկան կուսակցություն ուզում եք եղեք, ինչ ուզում եք եղեք։ Չկա նախկիններ, կա մեկ հայ ազգ, որի ոտի տակից հողը խլում են։ Որտեւ եթե դուք այս շպագատ ժպիտով, ձեր հետ այս ժպների հետ խոսալով, ոչ կարևոր էակների հետ խոսալով, դուք գնացիք այս անհամեմատ, անտեղի, ամենևին ոչ անհրաժեշտ զիջումներին, դրա հաջորդ սերիան նույն այդ Ադրբեջանի ասած լինելու է Իդլիբի սցենարով ներխուժումը, ոչ միայն Արցախ, այլ նաև Նախիջևան։ Բա ու ոչ մեկը ոչ մի պաշտոն չի ունենալու, ոչ մի աթոռ չի ունենալու։ Ալենի դեմը միկրոֆոն պարզած չի լինելու, որ ինքը sense կարծիքներ հայտնի իր արևին։ Սաղ ազգին տանում են սպանդի, դուք նստել եք ու sense չգիտեմ ինչերի մասին եք խոսում։ Իրար ենք քոթակում, իրար գլխի դատ են գործեր ենք բացում։ Ածին ով որ կպավ, այ այն պահից, որ ՀՀԿ կամ չգիտեմ ինչ զռլամաշ, ասում է որ մեր ԱԱՑ-ն պետք է դեմոկրատիչսկի լինի։ Իսկ բռնապետական Ադրբեջանում սաղ օքեյ է, այդտեղ դուք պետք է իմանաք, որ դուք պետք է մտնեք, այնտեղ չգիտեմ ԱԱՑ-ի սպաներեք ինչ եք, այդ քյարաուզի բալկոնից գցեք ներքև։ Եղավ քյարաուզ, որտեվ դու այդքան չկաս, որ մեր հողը հանձնես ու մեր սուվերենիտետը հանձնես։ Այսքանն է այսօրվանը, աչքերներդ բաց, ալեն մանեն հալեք գցեք այնյան, աչքերներդ բաց, հետևեք, թե մեր մասին ինչ են խոսալու այդ ԵՀԿ համանախագահողները ու Արցախի շուրջ ինչ է կատարվելու։ Ու որ այսօրվա օրով ձեր սաղի ամեն ինչը կախված է հենց Արցախի հիմնախնդրից, ուրիշ ոչ մի բան ստե չկա։ Նամա ձեր կոկոլանասուն հայվանը, այսքան որ դավաճանել Թուրքի հետ հացակիսել, ջուրակիսել իր ինքն էլ ու իրական եկնել, հա, ինքը վախում է, որ մենք դա իր քթից ենք բերելու։ Իսկ ես ասում եմ, որ մենք ուշացել ենք։ Մենք հենց հիմա պետք է այս իր քթից պետք է բերենք։ Այսքանն է այսօրվանը, կհետևենք, կտեսնենք ինչ ալնելու, sorry, առանց լայվի չի կարա այս հարցերին չանդրադառնալ, որտեվ մարդու սիրտը, հայ մարդու սիրտը հայ հոյել է ուզում այսպես դեպքերում, իմ սիրտը առավել եւս։ Պաչիկներ ձեզ, լավ օր եմ մաղթում։